Anun hori vatho ye vokhu sarpo amen. Hori masuchun Isus, turin zi masuchun, vor amen jam ko arach, khor hem khosem yev gorzem barin. Yev fergir ins char khoeris, khoskerits yev gorzeris. Yev vormir ko aralas nerin yev ins bazmamegis. Az gorzes seras merot, ugi garay mezder, yev az gorzes seras merot, hajugya mezder. Amen. Vokhchun mer sireli jogortin, sksumenk kristoragan dasiragutyun hagortasharam. Գիտեք, որ վերջին ժամին մենք հրաշքների եւ բժշկությունների մասին ենք խոսում եւ հերթականորեն շարունակում ենք այս շարքը հրաշքների շարքներ, անցանական բժշկությունների շարքներ, իման նույնը բժշկությունները շարունակում ենք, որտեղ բժշկությունը եւ հրաշքը կապված են իրար հետ։ Հրաշքը երբ որ գույնն ես բուժում, հրաշքը երբ որ կաղին ես բուժում, բորոտին ես բուժում, որևէ մեկին, որը անբուժելի հիվանդություն ունի, կարողանում ես բուժել, դա էլ հրաշք է։ Քրիստոս ուրեմն այդպիսի հրաշքների շարք ունի։ Մենք այսօր խոսելու ենք հարյուրապետի ծառայի բժշկության մասին, որը պատմում են ավետարանիչները, երկու ավետարանիչ՝ Մատթեոսը եւ Ղուկասը։ Ես միայն կկարդամ Մատթեոսի ավետարանի 8-րդ գլխի 5-ից 13 համարը, որտեղ նկարագրվում է, թե այս հարյուրապետը ինչպես է խնդրում Քրիստոսին, որպեսզի իր ծառային գա բուժի կամ հերբիցերու իր օրդնություն ուղարկի բուժման համար։ Ուրեմն այսպես է սկսում. Կափարնայում մտնելիս նրան մոտեցավ մի հարյուրապետ, աղաչում էր նրան եւ ասում. «Տեր, ծառաստանը անդամալույց ընկած է եւ չարաչար տանջում է»։ Իսուս նրան ասաց. «Ես կգամ եւ կբժշկեմ նրան»։ Հարյուրապետը պատասխանեց եւ ասաց. «Տեր, ես արժանի չեմ, որ դու իմ հարկի տակ մտնես, այլ խոսքով ասա եւ իմ ծառան կբժշկի, քանի որ ես էլ իշխանության տակ եղող մարդ եմ, ինձ ենթակա զինվորներ ունեմ, սրան ասում եմ գնա եւ գնում է»։ Եվ մի ուրիշին, թե եկ եւ գալիս է, եւ իմ ծառային, թե արա այս եւ անում է։ Եվ Հիսուս այդ դեպքում զարմացավ եւ իր հետ գնացողներին ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի մեջ իսկ այսպիսի հավատ չգտա երբեք, բայց ասում եմ ձեզ, որ արևելքից եւ արևմուտքից շատերը պիտի գան ու երկնքի արքայության մեջ սեղան պիտի նստեն Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի հետ, իսկ արքայության որդիները պիտի ելնեն արտաքին խավարը, այնտեղ պիտի լաց, պիտի լինի լաց եւ ատամների կրճտում»։ Եվ Հիսուս հայրապետին ասաց. «Գնա եւ ինչպես հավատացիր, այնպես թող լինի քեզ»։ Եվ այդ նույն ժամին նրա ծառան առողջացավ։ Ուրեմն այս մասին ունի նաեւ Ղուկասը 7-րդ գլխի 2-ից 10 համարներում, մոտավորապես նույն բանն էինք ասում մի փոքրիկ տարբերությամբ, որի մասին մենք կարող ենք խոսել։ Ուրեմն այստեղ հիմնականում հայրապետի ավելի հավատքի կարևորությունն է։ Ինչպես գիտենք, հայրապետը հրեա չէր, ռոմեական կայսրության քաղաքացի էր, պետք է ասեմ, հեթանոս էր, եւ այսը կարեւորությունն հենց այս հանգամանքը, որ նույնիսկ հեթանոսները Հիսուսին դիմում էին, հասկանալով, գիտակցելով, որ նա այդ ամենազոր ուժ ունի բուժելու, նույնիսկ առանց մոտենալու բուժելու, ասում է՝ «Միայն դու ասա եւ իմ ծառան կբուժվի»։ Հետաքրքիր, այս հավատքը շատ կարեւորություն ուներ։ Մենք նորից ուրեմն շեշտում ենք այս հավատքի կարեւորությունը, եւ Հիսուս նույնիսկ ինքը զարմացավ, այս ամբողջ ասում է Իսրայելում ես այդպեսի հավատք չգտա, բոլորին ցույց տալու, որ իրապես ոչ մեկի հետևի չի գալիս, չեն ուզում իրեն հասկանան ու գիտակցեն, որ ես Աստծո որդին եմ»։ Ուրեմն այս կարևորությունը շեշտենք նորից հավատքի տեսակետը, որ այս դեպքում նույնիսկ հարյուրապետը ինքը ասում է. «Տեր, ես արժանի չեմ, որ դու իմ տունը մտնես»։ Քանի որ Հիսուսին հրեա էր համարում, չէ՞, ինքը իսկ հրեաները հեթանոսների հետ այդ հաղորդակցությունը չունեին եւ անսուրբ էին համարում, որ մի հրեա մտներ հեթանոսի տունը եւ կնմավեր այն բորոտին, որը պետք է մաքրվի, օրինակ այդ հիվանդին։ Ճիշտ այդ վիճակուն էր, եւ հարյուրապետը դա գիտակցելով, հասկանալով, որպեսզի վաղը մյուսօր, ասենք, Հիսուսին չդադաբարդեն, կարծում եմ այդպես է, կարող են եւ դադաբարդել, այ դու ինչպես դադաբարդում ես մեղավորների եւ հիվանդների հետ ընստում ճաշուն, չէ՞։ Նույնն էլ կարող են այս պարագային ասել, որ ինչու հեթանոսների մոտ մտար, երբ որ դու քարոզում ես քո սրբությունը, մաքրությունը եւ այլն։ Անշուշտ դրան պետք է պատասխաներ, որ առողջներին բժիշկ պետք չէ, այլ հիվանդերին, բայց ոչ այդ վստահեմ նաեւ այս պարագան պիտի լինի։ Արդ պիտի օգտագործեին, որպեսզի նորին բայց կանակոցեին կամ ինչ-որ ձեւով նեղացնեին, միշտ արդ էին փնտրում, գիտես, ովքեր որ չէին ուզում իրեն։ Այո։ Տերեր, ինչպես որ շեշտեցիք, այս հարյուրապետը, նախ հարյուրապետը պաշտոն է, ինչպես որ ասացիք, եւ ինքն իր ձեռքի տակ ունի 100 հոգի։ Իրականում մոտ 100 զինվոր հիմնականում այսպես էր։ Այդ հիսնապետներ կային, հարյուրապետներ կային եւ հազարապետներ կային։ Այսօր էլ կարծես մեզ զինվորական դասակարգման մեջ, օրինակի համար, գնդապետը արդեն գնդի պետն է, որ իր մեջ
կարող էր նույնիսկ 1000 կամ 2000 հոգի գնդեր, ասենք թեկուզ եւ Հայաստանում այսօր կան։ Ուրեմն ինչքան բարձր է պաշտոնը, այնքան ավելի շատ գործատուներ ունի կամ գործավարներ ունի ավելի շուտ եւ այս դեպքում 100 ապետը բացի զինվորներ ունելուց, որ տեքստի մեջ պիտի տեսնենք, սրան ասում եմ գնա, գնում ենք, արի գալիս է, նաեւ ունի ծառա։ Ծառան ըստ վերևույթին իր անձնական ծառան է։ Իրեն դանեկան։ Եվ այս պարագայում այս ծառան ինքնին, ինչպես որ Մաթեոսի մեջ հիմա մենք չկարդացինք, բայց Ղուկասը պիտի ասեր իր 7-րդ գլխի մեջ, որ մահամերձ է արդեն։ Այսինքն գրեթե այն հույս վիճակ է, մահամերձ է եւ ուրիշ ոչինչ չի օգնում, եւ ինքը կարծես նորից մոտենում է եւ այդ նույն հեթանոս 100 ապետը Քրիստոսին տեր է կոչում։ Տեր։ Եվ Ղուկասի մոտ մենք նաեւ պիտի տեսնենք, որ այս նույն 100 ապետ այն ազներ, որ իրենց համար նաեւ ժողովարան կառուցել տվեց, այսինքն մեծ իշխանություն ուներ, եւ դրա համար նաեւ բարեխոսում էին հենց իրենք հրեաները, երբ որ գնում էին Քրիստոսի մոտ ու ասում, որ սրան օգնի, որտեւ տարբերվում է մյուսներից, մեր համար սա արեց, նա արեց։ Ուրեմն տեսեք, ինչքան Մաթեոս եւ Ղուկասը ավելանիշերի լրացնում են այս հարցի վերաբերյալ, որ հրեաները գնացին միշտորդություն կամ հարաբերդը գնացին, այլ այլն անձնապես գնացին խնդրելու, եւ ես է կարևոր այդ Հիսուսի խոսքն է, որ ասեց, չէ, ես կգամ եւ կբժշկեմ նրան, եթե այս խոսքը ասենք ինքը չասեր, գուցե հարաբերդը չանդրադառնար, թե ինչ է ուզում ասել Հիսուսը։ Գիտեք, նորից հետավյալն է, որ ոսկեբերան հարաբերդը պիտի ասեր, որ վստահաբար սկզբնապես հրեաներին ուղարկեց, իբրև բարեխոսների, հետո ինքը գնաց։ Եվ այստեղ ինչպես որ դուք ասացիք, Քրիստոսի հարցադրումը կամ Քրիստոսի պնդումը, որ հիմա ես կգամ, նպատակ ուներ ուղակի 100 ապետի հավատքը բացահայտելու, որ պետք չի միայն խոսքով ասա, նույն պարագան ասենք այդ 13 տարվա կնոջ պարագաներ, երբ որ 13 տարի անոնցյուն ունեցող կինը, որ մենք արդեն խոսեցինք այս մասին, դիպավ Քրիստոս հարցադրեց, ոչ թե նրա համար, որ չգիտեր թե ով իրեն դիպավ իր կղանցքին, այլ որպեսզի շրջապատի մարդկանց ցույց տա այս կնոջ հավատը։ Այս պարագային նույնն է 100 ապետի հավատը, այստեղ մի ուրիշ բան էլ 100 ապետը, եթե մտածենք, որ սա ստերկատիրական հասարակարգի մեջ է, ինչ որ կատարվում է, ծառաներն իրենց համար առարկաներից մի երևելի տարբեր չէին կամ կենթանիներից, որովհետև գնում էին, ծառային գնում էին, ծառային օգտագործում էին, ծառային փոխում էին, ինչ ասես չէին անում ծառա։ Այսինքն կարող էր այդ 100 ապետը փոխել մտածել ծառայի մասին, բուժելու եւ այլի մասին։ Մեռնում է, թող մեռնի պետք է ասեմ։ Քանի հատ ունեմ։ Քանի հատ ունեմ դրանից, չէ՞։ Այստեղ 100 ապետի խղճի ընդունել կա։ 100 ապետ ուրեմն ինչ որ մի հավատք ուներ իր մեջ, որ խղճում էր նրան, իբրև մարդ։ Իբրև մարդ բարոյական էր։ Իբրև ծառա, այո։ Եվ հետաքրքիր է, որ երբ որ ինքը ասում էր Քրիստոսին, ես ծառաներ ունեմ, զինվորներ ունեմ, ասում եմ, ասեմ գնա արի նրան, ասում եմ դու արա, անում են, դու էլ կարող ես առանց գալու։ Պետք է շեշտեց ինքը։ Ես հավատում եմ, որ դու առանց գալու, եթե ասես գնա քո ծառան կենթանի է, իմ ծառան պետք է առողջանա։ Այսինքն կարևոր կետ կա այստեղ, չէ՞։ Հակառակ որ ինքը քիչալասես գնդապետ էր մեր այսօրվա բանով, 100 ապետ 100 հոգի ձեռքի տակ ուներ, բոլոր իր կամակ իր զինվորներն էին, որին ասում էր ինչ որ ասում էր։ Նույնն էլ Հիսուսին հասկացած, որ դու իբրև Աստծո որդի զորություն ունեցող, դու պետք չունես որ գաս, քո խոսքը բավական է, գալու հասնելու իմ տունը մտնելու պետք չունես, որ ավելի խոսակցությունների տեղի չտա, չէ՞, որ ասեն եկավ, գնաց, հեթանոսի տունը մտավ, դու պիղծես, չգիտեմ ինչ ես, դու արդեն մաքուր չես եւ այլն։ Կարող եւ ասեն այդ հեռու չեր այդ բամբասողներից, բայց ինքն նա էլ հասկացավ, որպեսզի քեզ վնաս չգա, ես հավատում եմ քո խոսքին։ Գիտեք, իմ կարծիքով, քանի որ Քրիստոսի բարերը շատ հզոր են, ասում եմ ձեզ, ես այսպեսի հավատք չգտա երբեք։ Վերջի բառը ամենազորեղ բառն է, երբեք բառը։ Պիտի տեսնենք, թե անշուշտ այս մարդու հավատքը, նախ իբրև բարոյական էր, նորից շեշտենք, որ հոգի է տանում ծառայի համար, որ որ կարող էր ընդհանրապես չտանել, ոչ զավակներ, ոչ օրինակի համար, հայրոսի աղջիկն էր, որ գնացինք մենք այս մասին խոսեցինք, գնաց աղջկա համար ուրիշ կլինի, քան ծառայի համար։ Այս մարդը ծառայի համար եկավ, Տեր անվանեց, խոնարվեց եւ այլ եւ այլ, այսինքն միգուցե իր պատվին էլ ցածր պիտի դասեր սա, բայց արեց, որը որ արդեն իր խոնարհության մասին, նախ իր սրտի բարության մասին է խոսում, խոնարհության մասին է խոսում, եւ այստեղ հավատքը հիմա երրորդը որ խոսենք, այն է, որ ինչպես որ ինքը խոսքի մեջ ասում է, բայց մի շատ մեծ տարբերություն կա, երբ որ ինքը մի ծառային ասում է գնա, ու ծառան գնում է մեկին ասում է արի եւ գալիս է, այդ ծառան լսում է իր հրամանը։ Արի, լսեց, եկավ։ Այս պարագայում Քրիստոսի հրամանը իր ծառան պիտի չլսեր, իր ծառան տան մեջ է։ Նայ։
Եվ դրա համար ավետարանիչը ստակ պիտի ասի, որ այսինքն առանց լսելու սրա այս մարդու հավատքը այնքան զորեղ է, որ գիտակցում է, որ տարբեր մեկն է Քրիստոս։ Եթե ես ինձ ծառային ասում եմ, ծառան լսելով է, որ կատարում է, քո խոսք առանց լսելու իսկ կատարվում է։ Եվ սա միայն Աստվածային խոսքը կարող է լսել, երբ որ ծննդոցում մենք կարդում ենք Աստված ասաց եւ եղավ։ Եվ դա ասավ, որ բարի է։ Այսինքն խոսք կատարում։ Սա միայն Աստվածային է, որովհետեւ խոսք կատարում, չասած արդեն կատարվել է, միայն Աստված կարող է անել։ Եվ այս մարդու մոտ հենց սա է, որ դրա համար պիտի Քրիստոս ասի, որ ես ասենք ապշահար վիճակ, որ ես այսպեսի հավատ չտես, այսինքն դու ինձ այսքան տեսար, իբրև Տեր, իբրև Աստված, իբրև հեթանոս լինելով, հեթանոս լինելով, երբ որ ես եկա իմ ժողովրդի համար, այս հրեաների համար, որպեսզի սրանց մեջ եկա, ինչ չընդունեցին, եւ այդ հավատքը քեզից բացի ուրիշ մեկին չտեսա։ Ես հայկստեղ ուրիշ մի բան եմ ուզում շեշտել։ 2000 տարի առաջ էր այս դեպքերը, որտեղ ունեն, հիմա մենք 2000 տարի հետո ենք։ Պատկերացրու, հարուրապետը մտածում էր իր ծառայի մասին, որ քիչ առաջ ասաց իր ստրուկը, գնում են, եւ այն առարկայից ավելի չէր, քանի որ իրենց համար այդ տան պահարանը կամ ծառան նույն աստիճանի վրա էին, որտեղ այդ ազատությունը չունեին։ Հիմա 2000 տարի հետո մարդը արժեք ունի։ Մանավանդ երկրի մեջ, գիտես, ամեն քայլափոխին մարդու նկատմամբ այդ արժեքավորումը կա։ Գուցե որոշ երկրներում չկա, բայց այս երկրում բարեբախտաբար օրենքը այնքան խիստ է գործում, որ մարդը արժեք ունի։ Մենք ինչ ենք տեսնում, երբեմն ասենք մարդիկ կամ որ գործեր են դրել, ասենք կարի ֆաբրիկա է կամ ինչ գիտեմ ինչ է, եւ այն ունեն ծրկի տակ ունեն 20, 30, 10, 15 աշխատողներ, որոնք կամ այս երկրում ստատուս ունեն կամ չունեն, կենեն կամ թուղթ ունեն, չունեն, եկել են աշխատելու, որ ինչ որ ձևով կարողանան իրենց այնտեղի բարեկամների ասենք ապրոստը հոգան։ Եվ ինչ ենք տեսնում, 2000 տարի առաջ այս հեթանոս հարյուրապետը մտածում էր իր ստրուկ